Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր արդեն ապրիլի 7-ն է, Հայաստանում գիտեմ, որ նշվում է Մայրության եւ Գեղեցկության տոնը, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ բոլոր կանանց եւ մայրերին։ Սկսում ենք մեր հաղորդումը Հայաստանից, ավանդության համաձայն եւ անպայման կարեւոր են ձեր լայքերը աջակցության համար։ Եվ այստեղ միանգամից արժի սկսել Չինաստանի հավատարմատարի հայտարարությունից Հայաստանում ամենակարևորը սա եմ գտել, ինչի անհրաժեշտ գտա քննարկել ձեզ համար Չինաստանի ժամանակավոր հավատարմատարը Հայաստանում Սինգ Չեն հայտարարել է, որ Չինաստանը պատրաստ է ակտիվորեն մասնակցել հայկական ատոմակայանի կառուցման եւ զարգացման գործի մեջ։ Նրա խոսքերով Չինաստանը ունի որոշակի տեխնոլոգիական առավելություններ այդ ոլորտում ու պատրաստ է օգտագործել իր ներուժը ատոմակայանի մասով։ Կարծում եմ շատ պարզ է թե ինչի այս հայտարարությունը արվել։ Հայաստանում խոսք կար նոր ատոմակայան կառուցելու մասին, նոր տեխնոլոգիաներով եւ նաեւ խոսք կար նրա մասին, որ ամերիկյան ընկերություններ են ներգրավվելու այդ գործի համար, բայց բավականին նոր տեխնոլոգիաներով մոդուլային ատոմակայաններ էին կառուցվելու Հայաստանում, երևի թե սա նկատի ունի Չինաստանի ժամանակավոր հավատարմատարը Հայաստանում, սա շատ կարևոր է, որ հիմա այսպիսի հայտարարություն է հնչում, փաստացի Չինաստանը ուզում է զբաղեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգների տեղը Հայաստանում։ Համենայն դեպս ես այդպես եմ հասկանում, եւ դրանից բացի այդ ժամանակավոր հավատարմատարը նաեւ նշել է, որ Պեկինը նաեւ մտադիր է ավելի ակտիվորեն ներգրավել Հայաստանի տրանսպորտային նախագծերում, մեկ գոտի, մեկ ճանապարհ նախագծի շրջանակներում։ Այս առումով նաեւ Չինաստանը դիտարկում է խաղաղության խաչմերուկ հայկական ծրագիրը, այսինքն սինխրոնացնելու են խաչմերուկը, խաղաղության խաչմերուկ ծրագիրը մեկ գոտի, մեկ ճանապարհ ծրագրի հետ եւ փաստացի սա առաջարկի Հայաստանի իշխանություններին, որ Հայաստանը ներգրավվի մեկ գոտի, մեկ ճանապարհ ծրագրի մեջ, ինչպես նաեւ չինական տեխնոլոգիաներ օգտագործեն, որպեսզի նոր ատոմակայան կառուցեն, թեկուզ նաեւ մոդուլային ատոմակայաններ։ Մենք գիտենք, որ Չինաստանը բավականին լուրջ ձևով տեխնոլոգիական առաջընթաց ունի վերջին տարիներում եւ երևի թե չինական տեխնոլոգիաները իրոք թույլ են տալիս նման ատոմակայաններ կառուցելու, բայց կարևոր է այստեղ հասկանալ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շահագրգռված էին այս ծրագրով եւ հստակ ակնարկներ կային Հայաստանի իշխանությունների կողմից, շատ հստակ, նույնիսկ հնարավոր է որոշում, եթե սխալվում եմ, անպայման հիշեցրեք մեկնաբանությունների մեջ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էին կառուցելու մոդուլային ատոմակայաններ։ Նաեւ շատ կարևոր է հասկանալ, որ հիմա Չինաստանը ռազմավարական գործընկեր է Վրաստանի համար եւ այն նավահանգիստը դեղնատար նավերի համար, շատ մեծ նավերի համար նախատեսված Անակլիայում, որը որ պետք է կառուցվեր ամերիկյան ընկերության կողմից, հիմա կառուցվելու է չինական ընկերության կողմից։ Ադրբեջանը եւս Չինաստանի հիմա ռազմավարական գործընկերն է, դաշնակիցն է եւ հիմա հետաքրքիր է այս հայտարարությունը հավատարմատարի եւ փաստացի բոլոր երկրներում Չինաստանը շատ լուրջ շահեր ունի հարավային Կովկասի բոլոր երկրներում եւ դրանից բացի մենք տեսնում ենք, որ ինչքան մեծ քաոս է հիմա նույնիսկ տնտեսության մեջ, տնտեսական հարաբերությունների մեջ, մեծ հեղափոխություն կարելի է սա անվանել համաշխարհային տնտեսության մեջ, ինչ անում է Դոնալդ Թրամփը, ուղղակի ես հիմա հատուկ եմ այս կոնտեքստում այս ամենը նշում, որ մենք հասկանանք, դրանից բացի մենք տեսնում ենք, որ Եվրամիությունը փորձում է հարաբերությունները խորացնել նույն Չինաստանի հետ, մեկ գոտի, մեկ ճանապարհ ծրագիրը հիմա շատ շահեկան է դառնում։ Ամենայն դեպս այդպես եմ հասկանում։ Եվրամիության համար եւ Չինաստանի Եվրամիություն հարաբերությունները, Չինաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունները կարող են նոր բարձր մակարդակի բարձրացվեն։ Ահա այդպես փաստացի սիրելի հայրենակիցներ, այսինքն տնտեսական բավականին հետաքրքիր շահեր ունի Չինաստանը, ոչ միայն տնտեսական, այլ նաեւ քաղաքական եւ այս լարվածությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ Դոնալդ Թրամփի մաքսատուրքերի պատերազմը հիմա ավելի ագրեսիվ է դարձնելու։ Դրա համար ես իրոք չեմ էլ կարող այս պահին որևիցե խորհուրդ տալ եւ որևիցե կարծիք հայտնել։ Մենք պետք է հասկանանք, սպասենք, տեսնենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները, թեկուզ հարաբերությունների
մասով Եվրամիության եւ Չինաստանի միջև, Ամերիկայի եւ Չինաստանի միջև եւ հարավային Կովկասում Չինաստանի դերի մասով պետք է իրոք շատ լուրջ մոտենանք եւ հաղորդումներով չէ որ իրոք կարող է մեզ այս հարցը մտածել եւ պատրաստել նաեւ ինչ որ կարծիք հայտնել այս հարցի շուրջ, բայց որ այսպիսի հայտարարություններ արել Չինաստանի ժամանակավոր հավատարմատարը Հայաստանում սա բավականին հետաքրքիր է, բայց նույն ժամանակ մենք պետք է նաեւ չմոռանանք եւ հստակ գիտակցենք այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հաստատված ռազմավարական հարաբերությունները, Ամերիկայի եւ Հայաստանի միջև հաստատված ռազմավարական հարաբերությունները նման որոշումից միանշանակ տուժել է։ Դա եւս պետք է հասկանանք։ Այսինքն բավականին լուրջ մտածված հիմա քայլեր անելու ժամանակն է։ Հետաքրքիր հայտարարություն է արել երեք Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն իշխանական ԻՄԵԴ-ի հեռուստաընկերության եթերում խոսքը վերաբերվում է բռնագրավված Աբխազիային եւ Հարավային Օսիային, որը որ Ռուսաստանի կողմից բռնագրավել է եւ նա շատ իրական է համարել այդ շրջանների վերադարձը Վրաստանին, բայց դրա համար վրաց ժողովուրդը, վրաց հասարակությունը իր խոսքերով պետք է համբերատար լինի, բայց դա նույն ժամանակ շատ իրական է։ Նրա խոսքերով դրա համար անհրաժեշտ է հետևողականություն եւ համբերություն, դա ամենամեծ երազանքն է Վրաստանի ժողովրդի եւ հստակ ակնարկել է այն փոփոխությունները, որոնք որ հիմա տեղի են ունենում աշխարհում, պետք է սպասել, որպեսզի այդ նպատակը եւ երազանքը իրականություն դառնա։ Հիմա անդրադառնանք միջազգային կարևոր հարցերին, հիմնական թեման հիմա քննարկող տարբեր լրատվամիջոցներում դրանք ցույցերն են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որոնք որ մեկնարկել են 1400 քաղաքներում եւ շրջաններում Ամերիկայի Միացյալ Նահանգների 50 նահանգներում երեք մեծ ցույցեր են եղել Դոնալդ Թրամփի քաղաքականության դեմ, բայց Դոնալդ Թրամփը շարունակում է անկոտրում մնալ իր քաղաքականության մեջ եւ հայտարարում է, որ սա տնտեսական հեղափոխություն է եւ շարունակում է պնդել, որ սա լավ է, շատ լավ է անդրադառնալու Ամերիկայի Միացյալ Նահանգների տնտեսության վրա եւ միլիոնավոր դոլարների եկամուտ է բերելու Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Այնինչ Ամերիկայի Միացյալ Նահանգները տրիլիոնավոր, ոչ թե միլիարդավոր կամ միլիոնավոր, այլ տրիլիոնավոր կորուստներ ունեցել ընդհանուր վերցրած, մենք խոսել ենք նաև դրա մասին, որ ընդամենը 2 օրերի ընթացքում 7 տրիլիոն դոլար էին կորցրել ամերիկյան ընկերությունները եւ հիմա կարևոր ցուցանիշներ են արդեն ստացվում տարբեր երկրներից, կան տվյալներ Ճապոնիայից, Հարավային Կորեայից, Չինաստանից եւ շատ այլ երկրներից, իմիջիայլոց բազմաթիվ երկրներից, որոնք որ դաշնակից են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ տարբեր հարցերում, թե տնտեսական, թե ռազմական իմաստով դաշնակիցներ էին, այդ բոլոր տնտեսությունները բավականին մեծ կորուստներ են կրում, 7-ից 10% միջինը բոլոր երկրները տնտեսական վնասներ են կրել այդ մաքսատուրքերի պատերազմից։ Թրամփը նաև խոսել է ռուս-ուկրաինական պատերազմից եւ Թրամփի խոսքերով իրենք կապի մեջ են, կոմունիկացիայի մեջ են Ռուսաստանի Դաշնության հետ, այսինքն դերևս Թրամփը իրոք մտադիր է եւ կարծում է, որ կարողանալու է վերջ տալ այս պատերազմին Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև։ Այստեղ կարևոր է խոսել Հենրի Կիսինջերի ծրագրի շուրջ, որը որ 70 թվականներին թույլ տվեց Չինաստանը փոկել Ռուսաստանից, տնտեսական մեծ ներդրումներ արեց այդ ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ մենք տեսանք, թե ինչպես արագ սկսեց զարգանալ Չինաստանի տնտեսությունը։ Հիմա երևի նույնն է ուզում անել Դոնալդ Թրամփը, հիմա շատերն են այդ մասին խոսում, տարբեր վերլուծաբաններ, ես նաեւ մի քանի հոգու լսեցի եւ կարծում եմ, որ մենք այդ մասին շատ ավելի վաղուց էինք խոսում։ Եթե հիշում եք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնական նպատակն է հիմա դարձել Ռուսաստանին փոկել Չինաստանից, որպեսզի Ռուսաստանը դառնա ինչ-որ չափով նաև արևմուտքի դաշնակիցը, բայց դա բավականին դժվար իրականացվելիք ծրագիր է, քանի որ Չինաստանն եւ Ռուսաստանը հիմա իրար հետ բազմաթիվ թելերով են կապված, թե տնտեսական, թե էներգետիկ եւ թե ռազմական։ Նույնիսկ Ուկրաինայի պատերազմում եւս Չինաստանը շատ մեծ օգնություն է տրամադրում Ռուսաստանի Դաշնությանը, հատկապես անօդաչու սարքերի տարբեր կոմպոնենտների, դետալների միջոցով, հրթիռների եւ այլն, տարբեր տեխնոլոգիաներով է կիսվում նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ
տնտեսական շահերը ահռելի մեծ են, ինչպես նաև քաղաքական, դրանից բացի տասնյակ տարիներով Ամերիկայի Միացյալ Նահանգները որպես թշնամի էր ներկայացվում Ռուսաստանի բանակիչներին, եւ հիմա բավականին դժվար է այդ ծրագիրը իրականացնել Դոնալդ Թրամփին, բայց դա ընդհանուր հնարավոր է Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտ քաղաքականության փոփոխություն է, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հասկացան, որ բավականին դժվար է դարձել այս պատերազմը Ամերիկայի Միացյալ Նահանգների համար եւ դա միացրեց փաստացի Չինաստանը եւ Ռուսաստանը։ Հիմա դա է պատճառը, որ Թրամփը փորձում է կրկին վերականգնել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ ու հենց Կիրիլ Դիմիտրիևը հատուկ բանականաց է Ռուսաստանի Դաշնության Ամերիկայի Միացյալ Նահանգներում հենց դրա մասին էր խոսում ակնարկում, ասելով, որ եվրոպական ընկերությունների տեղը նույնպես կարող են զբաղեցնել ամերիկացիները, եթե ամերիկյան տնտեսությունը վերադառնա Ռուսաստանի Դաշնություն։ Այսինքն քննարկվող թեման, կարծում եմ, ոչ այդ կամ ուկրաինական պատերազմն է, ռուս-ուկրաինական, այլ Ռուսաստանին փոկելը Չինաստանից, բայց որքանով է դա ստացվելու Թրամփի մոտ դժվար է ասել։ Երկրորդական է արդեն Ուկրաինայի հարցը եւ ճակատագիր։ Այստեղ կարևոր է հասկանալ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ է պատրաստ զոհաբերել դրա դիմաց։ Եթե դուք շատեր հետևում եք մեր ալիքին, ես միշտ էլ խոսում եի սրա մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձելու են փոկել Ռուսաստանը Չինաստանի ձեռքից, քանի որ Ռուսաստանի քաղաքակրթությունը ավելի մոտ է ինչ-որ չափով նաև արևմտյան քաղաքակրթությանը, բայց ինչին է այդ ամենի համար վճարելու, պատրաստ է վճարել Ամերիկայի Միացյալ Նահանգները, բավականին դժվար է ասել։ Մենք տեսնում ենք հարաբերությունների կտրուկ վատացում դաշնակիցների միջև, Եվրոպան հստակ դեմ է երևի թե այդ գաղափարին եւ ծրագրին։ Հնարավոր է Ամերիկայի Միացյալ Նահանգները նաև արդեն իսկ երևում է, որ Ուկրաինայի կեսը առնվազն պատրաստ են զոհաբերել Ռուսաստանին հանուն այդ ծրագրի տնտեսական մեծ թելերով կապվել Ռուսաստանի Դաշնության հետ, բայց Ռուսաստանի Դաշնությունը պահանջում է ամբողջությամբ Ուկրաինան ամբողջությամբ։ Ես կարծում եմ, որ հարավային Կովկասի մասով եւս Ռուսաստանի Դաշնությունը պահանջներ ունի, բայց հնարավոր է նաև այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ամբողջությամբ չի զիջելու Ուկրաինան եւ չի զիջելու նաև հարավային Կովկասը, այսինքն բարդ է։ Մենք հիմա ուղղակի փորձում ենք վերլուծել եւ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Իրոք շատ բարդ իրավիճակ է։ Եթե Ռուսաստանի Դաշնության հետ կարողանան ընդհանուր շահեր գտնել, ճիշտ է, այդ շահերը, եթե Ուկրաինան կիսվի, այլ ոչ թե ամբողջությամբ անցնի Ռուսաստանի ազդեցության տակ, այդ թելերով կապվեն, այս շատ քիչ հավանական է այդ սցենարը, բայց այնուամենայնիվ հավանական է, բայց նույն ժամանակ հանգիստ թողնեն հարավային Կովկասը, քանի որ հարաբերությունները կվերադառնան մոտավորապես մինչև 14 թվական, իսկ իդեալի մեջ նաև մինչև 2008 թվական, մինչև այն ժամանակը, երբ որ Ռուսաստանը ներխուժեց Վրաստան, ճիշտ է քիչ հավանական է կրկին նշեմ, բայց եթե մինչև այդ ժամանակվա իրավիճակը մենք ունենանք եւ դա բանակցությունների շնորհիվ տեղի ունենա Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև, ես կարծում եմ, որ հարավային Կովկասը հանգիստ են թողնելու եւ միանգամից պատկերացրեք, ես համոզված եմ, որ ատելությունը, քաղաքական ատելությունը թե Հայաստանում եւ թե Վրաստանում կտրուկ ձևով նվազելու է, կտրուկ ձևով նվազելու է եւ հանգստանալու է իրավիճակը թե Հայաստանում եւ թե Վրաստանում։ Բայց ամենավատթարագույն սցենարով Վրաստանը եւ Հայաստանը հարավային Կովկասը փորձելու են զիջել Ռուսաստանի Դաշնությանը, չնայած որ Թուրքիան էլ այստեղ ահռելի մեծ շահեր ունի, չեմ կարծում, որ շատ հանգիստ թուրքերը զիջելու են իրենց տեղը հարավային Կովկասում ռուսներին, դա էլ կա, բայց ամենայն հավանականությամբ չի ստացվելու իմ պատկերացմամբ փոկել Ռուսաստանը Չինաստանից, հետեւաբար չի ստացվելու պայմանավորվածությունների գալ, եւ մենք տեսնելու ենք խստացում քաղաքականության, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությանը ընդդեմ Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի։ Եվ Չինաստանը, որ հիմա ներկա է հարավային Կովկասում, փաստացի Վրաստանում, Ադրբեջանում եւ ուզում է ամրապնդել իր դիրքերը Հայաստանում, այդ ներկայության ճակատագիրն էլ ինչ որ չափով շատ ավելի մեծ կախվածություն է արդեն ունենալու Եվրամիության դիրքորոշումից։ Դուք պատկերացնում եք, չէ՞, որքան
պեղտորեն այս ջրերը եւ իրոք դժվար է իրոք կանխատեսումներ անել։ Համաշխարհային տնտեսության մեջ հեղափոխություն, միջազգային նորմերի փլուզում, դաշնակիցների հարաբերությունների վերանայում եւ այս բարդ իրավիճակում իրոք չափից դուրս պետք է մենք զգուշավոր լինենք։ Կեցցե Ամերիկայի Միացյալ Նահանգները բղավելը կամ կեցցե Եվրամիությունը կամ կեցցե Չինաստանը կամ կեցցե Ռուսաստանը, ես կարծում եմ, որ իրոք հիմարություն է։ Ով ինչպես ուզում է սա թող հասկանա, բայց մենք պետք է շատ ավելի խելացի գտնվենք եւ առաջնորդվենք մեր ազգային եւ պետական շահերով։ Խոսքը գրաբերվում է ինչպես Հայաստանին, այնպես էլ Վրաստանին։ Պետք է սпасել, պետք է շատ լուրջ որոշումներ կայացնել ճիշտ ժամանակին, առանց շտապելու, բայց նույն ժամանակ առանց ուշանալու ճիշտ որոշումներ կայացնել, բայց իմ պատկերացմամբ այս պահին շատ ճիշտ էր, որ Հայաստանը իրոք այդ օրենքը ընդունեց Եվրամիության մասով եւ փորձում է անվտանգությունը կապել Եվրամիության հետ։ Այս ամենը այս պահին այս տեսանկյունից շատ ճիշտ է իմ դիտանկյունից։ Ես համոզված եմ, որ քաղաքականության մեջ ինչպես չափազանց կարևոր է հետևողականությունը, բայց նույն ժամանակ չափազանց կարևոր է նաև ճկունությունը։ Առաջին հերթին մեր ազգային եւ պետական շահն է, որը որ այս պահին իմ համոզմամբ հստակ ձևով եւ անբեկանելի այս պահի դրությամբ կայանում է Եվրամիության հետ հարաբերությունների խորացման մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ եւս հուսանք, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները իրոք վերանայեն իրենց քաղաքականությունը գլոբալ, չնայած Հայաստանի նկատմամբ բավականին լավ են տրամադրված կարծես, դա էլ ենք մենք քննարկել եւ դա է իրոք մեզ համար չափազանց կարեւոր։ Այս պայմանությամբ այսքանը սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ կրկին լայքերի համար բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել դեռևս մեր ալիքին, հաջողություն կհանդիպենք։